Նախկինում Սերժ Սարգսյանի հետ հանդիպան գնացած ընդդիմադիրներին անխնա դատապետում էին։ Տարբեր պիտակներ էին կպցնում. Սերժի հաճախորդ, Սերժի հարեմ, ծաղրում ու տարիներ շարունակ երեսով տալիս։ Այժմ փաստորեն այլևս ամոթ չէ, որ թունդ ընդդիմադիրները հանդիպում են պետության ղեկավարի հետ։ Ձեռքը սեղմում, գլուխները խոնարհած կանգնում նրա առաջ, հետը լուսանկարվում և լղոզված տեքստեր արտասանում, որը կառավարության լրատվականը տարածում է որպես Նիկոլ Փաշինյանի հաղթանակի արհավաչյա։ Փաշինյանին դավաճան ու կապիտուլյանտ անվանած, ապա 44 օրա պատերազմի պարտությունը մոռացած, քաղաքական գործիչներն արևի տակ իրենց տեղն են փնտրում։